Էս այն երրորդ տունը մեր տունն է, ու սենց գնում ենք էլ, գալիս ենք էլ խանութ ա։ Երեխեքը խաղում են, ընկնում են էս կեղտոտ ջրերի մեջ, խոլերայի բուն ա։ Ինչ ասեմ։ Զանգում ես են, հան, էս ինչքան ժամանակ էս նույն վիճակն ա, ոչ է գալիս են, որ էս կանալիզացիան բացեն։ Սա որ էս վիճակն ա։ Չենք իմանում։ Գոնե մի բան անեն, մեր երեխեքն էլ են մեղ, մենք էլ հետը։ Չենք կարող մտնենք, ելնենք։ Լոդկա է պետք, որ մտնենք տուն, ելնենք։ Էս ինչքան վաղ է արդեն, մի 2-3 տարի է էս վիճակն է, չեն կարող գան սարքեն։ Ես եմ տուժում, անձրևա ջրից, էս կեղտա ջրից լցնում է իմ տունը։ Էսա պատերը նայեք, սա ճաքրտած է։ Բա տան պատերը նայեք ինչ է, լրիվ ճաքել է արդեն։ Այսօր գկանք, վաղը գկանք, այսօր գկանք, վաղը գկանք, նույն վիճակն է։ Սենց գալիս ենք, էդ մն կայրան, կայրանից ֆռն, որ գալի մտնում ենք տուն, հա։ Այսենց։ Այն լոնքը անելով, այն կեղտա ջրի մեջով, ճպճպալով, էթում ենք տուն, հա, սենց։ Սենց բացը մտնում ենք տուն։ Հայաթն է, սա ջուրը, այս վիճակն է։ Այս կեղտա ջրից չպրծանք մենք, էլի։ Մաքուր ջուր չի։ Կոյուղի կանալիզացիայի ջուր է էսի։ Երեխեք են, մարդիկ են, անցնում են, ոտի հետ տանում են տուն, ամեն օր, ամեն վայրկյան։ Եղանակներն էլ արդեն բացվավ, ինչ վիճակ է։ Ամսի 24-ին ուղարկած իմ դիմում հայտը, բայց իրանք 29-ին ուղարկել են, որ խնդիրը վերացված է, բայց այնինչ հունվարի 6-ին է վերացվել խնդիրը։ Ու հետո նորից կրկնվել է։ Նորից կրկնվել, շաբաթը մեկ էս իրավիճակն է։